Գոհար Վիրանի Մամուլյանս, ծնվել եմ 1964 թվականին, ներկայիս Գյումրի, այն ժամանակ Լենինական քաղաքում, Հայաստանի Հանրապետության։ Ասեմ, որ մանկությունս, պատանեկությունս անցավ շատ երջանիկ, կարելի ասել։ Հորս շատ շուտ կորցրեցի, 14 տարեկան էի, հայրս մահացավ։ Հորս մահից հետո ամբողջ ընտանիքի բարդությունը ընկավ իմ ու մորս վրա, որովհետև տան մեծ աղջիկը արդեն ես էի, եղբայրս ընդամենը 6 տարեկան էր։ Հետո մինչև 25 տարեկան, մինչև երկրաշարժ։ Երկրաշարժին կորցրեցինք և տուն, և շատ հարազատներ։ Երկրաշարժի ժամանակ ես 24 տարեկան էի, եղբայրս 16։ Ու քույրս մնաց փլատակների տակ, ես ու եղբայրս հիմա որ հետ դառնում եմ, ոչ կարող եմ երկրներով հոգ, բայց մենք երկրներով հիմա որ հետ նայում եմ, միշտ մտածում եմ, ոնց կարող է մարդը եղունգներով հող փորի, բայց մենք եղունգներով փորեցինք, ինչ-որ անցք բացեցինք ու քրոջս վրայի 4 դիակ հանելուց հետո կարողացանք փրկել քրոջս։ Հետո մենք տարածությունը, որպեսզի պատկերացնենք, ասենք մոտավորապես Ստեփանակերտից Մարտակերտ, այդքան ճանապարհ դրել էինք եղբորս պիջակի վրա, թևերից բռնել ու վազելով գնում էինք, որ տրանսպորտ չկար, մենք տանում էինք, որպեսզի գտնեինք առաջի հիվանդանոցը, որտեղ կարող էին օգնություն ցուցաբերեին։ Դե փառք Աստծուն հասանք մինչև առաջի օգնության կետը, Մարալիկ, այնտեղ պարզվեց, որ իր ամբողջը ընդամենը սալջարդ է, ոչ ուրիշ վտանգավոր բաներ, կյանքի վնաս չէր սպառվում։ Այդպես անցանք այդ երկրաշարժը, հետո քանի որ ես Կոմերտ միության քարտուղար էի, Կոմերտ միության քաղկոմը իր ակտիվիստների ընտանիքներին տեղավորում էր Կրասնոդարի Առլյոնոկ պիոներական ճամբարում։ Հարազատներս բոլորը գնացին, տեղափոխվեցին այնտեղ, ես էլ իրենց հետ գնացի, բայց մեկ ամսից ավել չկարողացա մնալ։ Հողը կանչում էր, բայց հետ վերադառնալով Գյումրիում էլ չէի կարող մնալ, որովհետև իրոք ինձ համար այդ փողոցներում տեսնելը անընդհատ դրված դիակները, մոտենում էինք բացում տակաղները, որպեսզի տեսնեինք կճանաչենք, թե չէ որևէ մեկին, որովհետև անթաղ դիակներ էին։ Շատ ծանր էր ու որոշեցի գալ Արցախ, այսինքն իմ աննպատակ կյանքս ինչ-որ նպատակ տալ։ Նո եկա Արցախ, միայնակ, շատ այն ժամանակ դեր ադրբեջանցիները կային, եկա Գորիս, Գորիսից ուղղաթիռով եկա Ստեփանակերտ, տուն չունեի, տեղ չունեի, մի խոսքով փառք Աստծո, լավ մարդիկ հանդիպեցին, օգնեցին աշխատանք գտնեմ, իհարկե մոտ մի ամիս ու կես հիշում եմ, որ միշտ հիմա երեխաներիս պատմում եմ, ասում եմ իմ փողը բաժանել էի մինիմում ծախսի եւ ամեն օր այն ժամանակ ապրողներ եթե լինեն, հիշում են 10 կոպեկով կորժիկներ կար։ Ուրեմն ես օրը ուտում էի մի հատ կորժիկ, դա էր իմ սնունդը, որ ես կարողանամ ավելի երկար մնամ, մինչև աշխատանք գտնեմ։ Բայց փառք Աստծո ինձ Արցախում, ես ասում եմ իմ Արցախի մաման, հանդիպեցին այդ մի ընտանիք, որը ինձ իրոք աղջկա նման ընդունեց, ու առ այսօր որպես աղջիկ պահում են, դա իմ Արցախի մամասը։
Երբ որ Սաֆոնովյան բանակը այդպես ուղղաթիռներով տեղահանում էր եւ Պեշտաձորի ժողովրդին, եւ Շահումյանը արդեն այստեղ էր, ուղղաթիռներով տանում էին այստեղից Գորիս, այդ ժամանակ երևի շատ քչերից էի, որ ինձ ասում էին, խի չես գնում, բոլորը գնում են, խի չես գնում, ասում եմ, ես գնալու համար չեմ եկել, ես եկել եմ մնալու համար, եթե գնալու համար լիներ, ես արդեն գնացած էի։ Ու ես այդ ժամանակ հիշում էի հորս խոսքը, որովհետև քույրերս միշտ մեղադրում էին իրեն, հորս, որ ինչու թողեցիր Եգիպտոսի պես քաղաքը ու 46-ի նկարին չէիր կորցրել Հայաստանում։ Հայրս ասում էր, դուք չեք կարող հասկանալ ինչ է նշանակում ամեն առավոտ 7 լեզվով բարի լույս ասելը։ Ինձ համար ես դա զգացի Ռուսաստանում, երբ 1 ամիս մնացել էի, ընդամենը մի լեզվով էի բարի լույս ասում, բայց ինձ համար դա շատ սարսափելի էր։ Օրս համար շատ ծանր էր, քանի որ այդ օրը Ստեփանակերտի մասսայական ռմբակոծության օրն էր եղել, փետրվարի 19-ին, ու ամբողջ աշխարհի հեռուստաընկերությունները ցույց էին տվել կադրեր Ստեփանակերտի այդ ռմբակոծությունից, մայրս պատմում է, որ ցույց էին տալիս դիակները ու հանկարծ ցույց տվեցին քո դեմքը ու սպիտակ սավանով, այսինքն միայն դեմքդ էր բաց, մնացածը սպիտակ սավանի տակ էր, ու ասում եմ, մենք մտածեցինք, որ այսինքն դու էլ ես մահացած, պարզապես քո դեմքը ցուցադրելի դեմք ա եղել, ցույց են տվել, իսկ մնացածի դեմքերը ավերված ա եղել։ Հետո այդպես չեն կարողացել ինձ գտնել ոչ մի ձևի, որովհետև չեն թողել գան Արցախ, իսկ ինձ վիրահատությունից 10 օրից հետո, երբ որ տեղափոխեցին արդեն Հայաստան, ես ինքս իրանց գտա, զանգեցի ու մայրս չէր հավատում, էլի, որ ես ով չէի, ասում էր, այդ Իհարկե 6 ամիս բուժվելուց հետո նորից հետ վերադարձա Շուշիի ազատագրման ժամանակ ես հիվանդանոցում էի, վերադարձա ուղիղ Շուշի, օգոստոսի 3-ին ու այդ օրվանից ապրում էի Շուշիում, Շուշին շատ էի սիրում, շատ, որովհետև ինձ թվում էր, որ այ Շուշին իմ ծննդավայրն է, Շուշիում մի տեսակ խաղաղություն կար, խաղաղություն, որ դա բացում է մարդու հոգևոր աշխարհը, այսինքն եթե մեծ քաղաքներում կա վազվզոց, կա ինչ-որ նյութի հետևից փնտրտուքներ, ապրելու, աշխատելու եւ այլն, Շուշիում կարծես ամեն ինչ նպաստում է, որպեսզի դու նայես քո ներսի, հոգու հայելուն։ Ես 94-ին եմ ամուսնացել, Շուշիում աշխատում էի նորից, թեմում էի աշխատում, Արցախի թեմում, վայելում էի Շուշին։ Հետո ամուսնուս հետ հանդիպեցինք, 94-ին ամուսնացանք, իմիջիայլոց մեր հարսանիքի օրը կնքվեց զինադատարի պայմանագիրը Բիշկետին։ Ու միշտ ասում էի, որ մեր այս միությունը այնպիսի օր ա կնքվել, որ մենք միշտ պետք է խաղաղության մեջ ապրենք, այդ խաղաղությունը հավերժա լինելու մեր ընտանիքում, այլևս երբեք պատերազմ չի լինելու, առավել ևս Շուշիում, Շուշին մերն ա լինելու, միշտ մնալու է մերը, աչքիս առաջ Շուշին ծաղկեց, աչքիս առաջ Շուշվա ամեն մի փողոցը, տունը, շենքը, կառույցը վերանորոգելուց հետո ես հպարտանում էի, երբ որ նայում էի Շուշի լուսավոր փողոցներին, նայում էի վերակառուցված տներին, վերջի տարիներին բավականին շատացել էր Շուշիի բնակչությունը, բավականին ակտիվ էին երիտասարդությունը, մշակութային միջոցառումներն էին շատ, Ստեփանակերտից շատ միջոցառումներ էին բերում Շուշիում։ Գիտեմ, այդ քաղաքը ինձ համար չի կարող փոխարինել ոչ մի քաղաքի։ Անգամ իմ ծննդավայրին։ Ես 29-ին, որ գնացին Գյումրի, արդեն
Ես իմ հարազատ քաղաքում ամիս ու կես մնացի, չէի կարող դուրս գալ քաղաք։ Ինձ թվում էր, որ այդ քաղաքը օտար է իմ մեջ։ Ես այնտեղ չեմ ապրել երբեք։ Ես պարզապես ծնվել եմ այնտեղ, բայց ես ապրել եմ Շուշիում։ Ես հիմա երազներիս մեջ եմ։ Միշտ Շուշիում եմ, Շուշիի փողոցներում, Շուշիի եկեղեցում, Շուշիի արվեստի դպրոցում, թանգարանում։ Եվ բնականաբար իմ վերջին աշխատավայրում, որովհետև մինչև վերջի օրը այդտեղ եմ եղել, տեսեք հետաքրքիր է, որ ես երբեք չեմ հիշում տանը թողած որևէ ինչ նյութական 27-ի առավոտը, սեպտեմբերի 27-ի մեծ տղայիս ծնունդն է։ Ու մենք պատրաստվել ենք, որ այդ օրը պիտի գնայինք այդ ջտրդուս կոչվածը, բավականին արևոտ լավ օրեր, երեխաները գիտար բան վերցրել էին ամեն ինչ, որ պետք է գնային ջտրդուծում դնշեին տղայիս ծնված օրը։ Ասեմ, որ տղաս էլ ապրիլյան պատերազմին էր մասնակից էր, պարտադիր ծառայության եւ խնդիրներ ունեցավ առողջական այդ պատերազմից հետո ու այսպես ուրախացած մենք նշում ենք իր առողջացումը, պետք է նշենք էլի, որ արդեն բավականին լավ է, ամեն ինչ նորմալ է, մենք հիվանդանոցից նոր էինք դուրս գրվել եկել, Երևանում էինք 2 ամիս։ Ու այդպես շատ երջանիկ էինք։ Տեսեք հետաքրքիրն է, որ ես երբեք չեմ հիշում իմ տանը թողած որևէ ինչ նյութական արժեք։ Մի հատ բանը, որ ափսոսում եմ, կարոտում եմ, մորս մահից հետո ես իմ հայրական տնից բերեցի հորս վերջի հուշերն ու նմուշները, որպիսի տունը դատարկ էր, հանկարծ, այսինքն թալանի կամ մուկ եւ այլն չկտրտի, դա ամբողջ իմ հոր փաստաթղթերն էին, ծննդյան վկայականները, իր ծնողների նկարները, իր ծնողների ծննդյան վկայականները, որոնք Եղեռնից մազապուրց պրծել էին, փախել, անցել աշխարհի ինչ ճանապարհներով, Եգիպտոս, Հունաստան, հասել Հայաստան, վերջում եկավ Արցախ ու մնաց էլի Շուշիում Թուրքին։ Հետո պապիկիս գիրքը կար, որ ինքը դա մի տեսակ կտակ էր պապիկիցս մնացած, ինքը դեղաբույսերով դեղերի պատրաստման եւ բժշկման բժշկի ձեռքի գիրք էր։ Ու այդ գիրքը նորից մնաց Շուշիի իմ տանը, ցավոք սրտի պապիկի վերջի հիշատակներ։ Համար այդպես վերջին մնացած Ուրեմն պապիկս Թուրքիայի Բեշիկտաշ քաղաքում է ծնվել ու բժշկական կրթություն է ստացել, հայրս եղել է ընդամենը 6 տարեկան, որ սկսվել է ռուս-թուրքական պատերազմը, այսինքն Եղեռնի սկիզբը։ Պապիկը զինվորական բժիշկ է եղել ու աշխատել է Դաշտային հոսպիտալում։ Ուրեմն իրեն թուրք բարձրաստիճան վիրավոր են բերում ու ասում են, որ եթե ինքը չփրկվի, ինչքան գավուր կա, այսինքն ինչքան հայ վիրավորներ կա, բոլորին սպանելու ենք։ Բայց քանի որ բժիշկները չեն կարողանում փրկել այդ թուրք աստիճանավորին, հույն բժիշկներ են լինում, այդ 3 քրիստոնյա բժիշկներով պապիկս եւ այդ հույն բժիշկները որոշում են քրիստոնյա վիրավորներին թաքցնել, փախցնել ու իրեն փախչեն։ Փախնելուց հետո բռնվում են եւ պապիկին այն ժամանակ ինչ որ թուրքական այդ զինվորական դատարանը այդպիսի դատավճիռ է ունեցել 101 տարի դատումը։ Իսկ հորս որոշում են սպանել տատիկիս եղբայրը լինում է կուսակրոն հոգևորական
Կիլիկյո վանքերից մեկում ցավոք սրտի չեմ հիշում ինչ վանքում փոքր եմ եղել, գուցե հայրս պատմելա չի նստել այս մեջ։ Այդ քերին որոշել է հորս անունը փոխել, մեր ազգանունը եղել է Մենենգեջյան։ Հորս ազգանունը փոխել են, դրել Մամուլյան ու գցել Պոլսում գտնվող ամերիկյան մանկատուն։ Իսկ տատիկիս փախել է, տարել են թաքցրել նորից Զարուհի Մամուլյան ազգանունով Կիլիկյո կուսանոցներից մեկում։ Հայրս այդ Կոստանդնուպոլսի մանկատանը ամերիկյան մնում է մինչև 16 տարեկան։ Հետո այնտեղ է հայտնվում նաև իր հորաքրոջ աղջիկը Մաթիլդա անունով, երբ 16 տարեկան են լինում, արդեն որոշ չափով մեծացած, ամերիկացիները որոշում են երեխաներին տեղափոխել Ամերիկա աշխատելու համար։ Նավով տեղափոխման ժամանակ հայրս հրաժեշտ է տալիս հորաքրոջ աղջկան ու իրենք մի քանի ընկերներով փախնում են Հունաստան, նավից փախնում են։ Հունաստանում թաքնվում են տարբեր բակերում, հետո քանի որ անընդհատ իրենց փնտրում են, ոչ մի փաստաթուղթ չունեն եւ այլն, հետևում են մի մարդու, որը ասում են, որ բժիշկ է, հայ է, բայց շատ մենակյաց ապրող մարդ է ու շատ խիստ մարդ է, ոչ մեկի հետ չի շփվում եւ այլն, որոշում են տղաներով թաքնվել իր այգում ու իրիկունը մոտենալ այդ մարդուն։ Որպեսզի կարճ լինի, պարզվում է երկար փնտրտուքներից, հարցուփորձից հետո պարզվում է պապիկս է լինում ու պապիկս փախել է բանդից, ուրիշ ազգանվան տակ ապրում է Հունաստանում։ Հեր ու տղա իրար գտնելուց հետո պապիկս, քանի որ երկուսն է փախստական էին, երկուսն էլ իրենց իրական ազգանուններով չէին, հորս տալիս է կրթության Հունաստանում, հովանավորումը, տատիկին գտնում են, բայց էլի չի կարող ընտանիքը միանալ, կախված փաստաթղթերի եւ իրենք դեռ հետապնդվում էին, մանավանդ պապիկս ասում էր, որ հայրս հետապնդվում էր թուրքերի կողմից։ Երբ որ պապիկը մահանում է, հայրս արդեն չափահաս տղա, 7 լեզու գիտեր հայրս։ Տեղափոխվում են Եգիպտոս, որպեսզի կարողանա մոր հետ միանա եւ կարողանան ընտանիք կազմեն ապրեն։ Եգիպտոսում հայրս ամուսնանում է, մեծ քույրս ծնվում է Եգիպտոսում, իրանք տեղափոխվում են ներկախտի ժամանակ արդեն գալիս են Հայաստան, մեծ հույսերով, մեծ ակնկալիքներով, մեծ երազանքներով։ Իհարկե շատ բան է փոխվում գալուց հետո, բայց դա չի կարևորը, աշխատանք չի ունենում հայրս։ Ես միշտ զարմանում եմ, որ ոնց կարող է, ինչքան մարդ պետք է հետը նյութական բան բերած լինի, որ 4 տարի կարողանա ընտանիքը վաճառելով այդ բերածը ընտանիքը պահի։ Հորս կինը թակ աղջիկ է եղել, այսինքն միակ զավակն է եղել ծնողների ու իր ծնողներն էլ են եկել Հայաստան, ասելով, որ աղջիկս որ գալիս է, մենք մնում ենք օտար հողերում, ինչ անենք։ Իրանք բոլորը միասին են ապրել։ Եվ կնոջ հղիության ցավերը, ծննդաբերության ցավերը բռնում է ու հայրս գնում է, որպեսզի բժիշկ կանչի։ Դեն ժամանակ հեռախոս միայն թաղային լիազորն է ունենում, որը տանը չի լինում։ Մոտակայքում լինում է զինվորական ռուսական զորամաս։ Հայրս մտածում է, որ կինը առնահոսում է, գոնե մտնի այդ ռուսական զորամասը, կկարողանա խնդրի բժիշկ կանչելու։ Զորամասում 7 լեզվով բացատրում է, չեն հասկանում։ 7 լեզուներից մեկը թուրքերենն է, որ թուրքերեն սկսում է խոսել, մտածում են, որ թուրքական լրտես է ու բռնում են, գցում գուբախտ, այսպես ասած, չգիտեմ հայերեն ոնց է լինում։ Մինչև թարգմանիչ բերեմ, որ ռուսերեն թարգմանեն, հասկանան, թե այս մարդը ով է, ինչ գործ ունի եւ ինչ է ուզում։ Դե մինչև առավոտ գալիս են թարգմանում, հասկացնում, հայրս գալիս է, կինն ու երեխան արդեն մահացած են լինում։
Այդպես 3 երեխաներին պահում է միայնակ ինքը իր կնոջ ու մոր հետ։ Հետո 3 տարի հետո նոր հանդիպում է մորս, մայրս էլ մի երեխայի հետ ամուսնուց բաժանված է լինում, ամուսնանում են ու հետո նոր այդ նոր ընտանիքում ծնվում ենք ես ու եղբայրս։ Ճիշտն ասած եղբայրս 3 երեխաներ հորս 3-ն էլ աղջիկներ էին եղել, բայց եղբայրս ծնվեց, երբ հայրս 64 տարեկան էր, դա հրաշք էր իր համար, ու ասում էր, որ վերջապես ծնվեց իմ ազգանվան, իմ հոր շարունակությունը, իմ այսինքն ծնողների շարունակությունը, ես այդպես էլ անհիշատակ չեմ մահանա։ Եղբորս անունը Ներսես է, պապիկիս անունն է նույն։ Բայց ինքը շատ խորագետ մարդ էր ու ասում էր, որ թշնամուդ հետ ինչքան շատ ընկերություն անես, փայտը ձեռքիցդ վար չպետք է դնես։ Միշտ ասում էր, օրինակ ես հիշում եմ, որ այդ իմ մանկության տարիներին շատ էի սիրում թուրքական ֆիլմեր նայել։ Թուրքյան մոտիկ էր մեզ, ազատ ալիքները բռնվում էր, հայրս արգելում էր տունը նայել, փախնում էին գնում հարևանի տունը, որովհետև թաղը ամբողջը ներգաղթած հայեր էին։ Ու գալիս էր, ասում էր, լեզու իմանալը վատ չի, բայց պետք է քո պատմությունն իմանաս, որպեսզի այդ պատմությունը քեզ պետք է դասեր տա։ Եթե այդ պատմությունը քեզ դասեր չտա, ուրեմն ապրածը անիմաստ է։ Հիմա 100 տարի հետո կրկնվում է նույնը ու ես հասկանում եմ, որ հորս խոսքերը մարգարեացել են, մենք այդպես էլ մեր պատմությունից դասեր չենք վերցնում։